Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ողջույն 24-ի եթերում հետագիցն է Վես Նարեկ Գալստյան, այս պահին ես հյուրում կալ եմ Հայաց քվելուցական կենտրոնի խորհրդի նախագահ քաղաքագետ Կարեն Մեքարյանին։ Պարոն Մեքարյան, բարև ձեզ և շնորհակալ եմ հնարավորեց ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Մեքարյան, կարճ արագ հարց։ 3 սահմանադրական դատարանի ընդունած որոշում, այսինքն 3 չէ, 3 հրապարակվեց այդ 33 էջը։ Ինչպեսի աղմուկ բարձրացրեց մեր հասարակությունում Facebook-ում, որ կարծես թե անակնկալ լիներ։ Ունեք ձեր համար ի՞նչ են այնտեղ անակնկալ։ Չգիտեմ, կարող անհամեստություն չի, բայց ոչ մի բան։ Ընդհանրապես ոչ մի բան է, որովհետև տեսեք, ուրեմն սահմանադրական դատարանի հրապարակած ձեր ասած արդեն որոշումը, ուրեմն ուղղակի հետևանքը մինչ այդ տված դրա անոնսի բաց։ Ուրեմն անոնսը հնչեց ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ելույթի ժամանակ վարչապետի պաշտոնը զբաղեցնողի։ Ուրեմն այնտեղ կար էական տարբերություն մինչ այդ օգտագործվող բառակազմից կամ մոտեցումից, հա, որն էր այդ տարբերությունը, հիշեցնեմ։ Մինչ այդ ուրեմն իշխանությունների տարբեր աստիճանի պաշտոնյաները ներառելով նույն վարչապետի աթոռը զբաղեցնողին անում էին հետևյալ պնդումը. «Այո, մենք մեր սահմանադրությունը փոխելու խնդիր ունենք, բայց դա որևէ կերպ ոչ մի կապ չունի Ադրբեջանի դրած պահանջի հետ»։ Մենք դեռ մեր իշխանության առաջին տարիներից ասել ենք, որ սահմանադրական փոփոխությունների հարց կա, մենք դրան անդրադառնալու ենք որպես Հայաստանի Հանրապետության, այո, որպես Հայաստանի Հանրապետության ներքին գործ։ Այսինքն, եւ դա որևէ կերպ չի առնչվելու Ադրբեջանի նրա պահանջին, նրա նախապայմաններին եւ այլ եւ այլ։ Ուրեմն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ելույթի ժամանակ այս մոտեցումից բավականին լուրջ նահանջ քայլ կատարվեց, որտեղ հայտարարվեց հետեւյալը, հա, ուրեմն մենք խաղաղության պայմանագիրը ստորագրենք, եթե ուրեմն Ադրբեջանի դրած խնդիրը Հայաստանի սահմանադրության փոխելու եւ այլ եւ այլ որևէ կերպ օբյեկտիվություն իր մեջ ունի, հետեւաբար մեր սահմանադրական դատարանը դա չի կարող ստորագրած պայմանագիրը վավերացնել համարել սահմանադրականության հետ խնդիր չունեցող, այսինքն միջև գիտեք խորհրդանու վավերացումը սահմանադրական դատարանը ճիշտ դիտա։ Իսկ եթե հանկարծ սահմանադրական դատարանը տվեց, որ այդ խնդիր կա, այո, մենք պետք է փոխենք սահմանադրությունը, պատրաստ կլինենք հանուն խաղաղության փոխել սահմանադրությունը։ Այսինքն, այս ելույթը ինչ արեց իրականում, հա, երկու բան միաժամանակ։ Մեկ, կապեց Ադրբեջանի պահանջը սահմանադրական փոփոխության հնարավորության հետ, որը մինչև այդ ընդհանրապես դրա մասին չէր խոսվում, ասում էր դա Ադրբեջանի ուրեմն կողմից առաջ քաշել է, նորմալ չի, դա ներքին գործերին խառնվել է եւ այլ եւ այլ, կապեց միանգամից։ Եվ երկրորդ դրեց խնդիր, որ փաստորեն շատ կոպիտ կհնչի, բայց ասեմ, մենք տղաներով իշխանության կորոշենք, որ ճանապարհով գնանք։ Այսինքն սահմանադրական դատարանը ինչ որ բան հրապարակի եւ դրանով էս հարցից փորձենք դուրս գալ։ Մոռացեք օրինականություն, մոռացեք իրավականություն, այս խնդիրները մոռացեք։ Այսինքն ձեր թույլտվությամբ փորձեմ հարցը հակառակ ձևով հնչեցնել։ Մի գուցե ինքը միջազգային հանրությանը դրանով ուզում է ապացուցել, որ Ադրբեջանի առաջացած բոլոր թեզերը, որ մեր սահմանադրության տարածքային պահանջները ներառում Ադրբեջանի նկատմամբ, սինեն չեն պարունակում որևիցե հիմք, եւ ասում են, ինչ է ասում, ասում, եթե մեր սահմանական դատանը հանկարծ որոշեց, դրանք հարց չկա սահմանական փոփոխության, բայց մենք այնքան վստահ ենք, որ այդպես խնդիր չկա։ Հարիկ ջան, տեսեք, ձեր ասածը կլինեի լրիվ օբյեկտիվ, կլինեի լրիվ լեգիտիմ, եթե մենք այդտեղ մի շատ կարևոր, բայց էական ներբություն եւս չունենայինք, հա։ Ուրեմն խնդիրը կանանում է հետեւյալում։ Ադրբեջանի սահմանադրությունը իր հղումներով պարունակում է Հայաստանի Հանրապետության այսօրվա տարածքի դեմ, տարածքի նկատմամբ բավականին լուրջ նկարտումներ։ Ինչի մասի պաշտոն։ Բավականին լուրջ նկարտումներ։ Այ հիմա ես սա եմ ուզում ձեզ ներկայացնեմ, հա, տեսեք։ Որքան ժամանակ Ադրբեջանի այս խնդրի հետ կապված նրա կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության ուրեմն հանդեպ ունեցած ոտնձգությունների, ուրեմն որևէ բառ իշխանության կողմից չէր ասվում։ Ուրեմն ինչքան ժամանակ Ադրբեջանը դնում էր նախապայման, որ Հայաստանի սահմանադրությունը պետք է փոխվի, մեր իշխանությունները լուրեին, եթե չասենք հնազանդ։
Մեկ էլ ուրեմն ինչ որ sense կայծակը ամպրոպը բաց երկնքում բան եւ այլը, մեկ էլ որոշումը անդրադառնա դրան, բայց այստեղ կա շատ հետաքրքիր էլեմենտ։ Անդրադառնում է դրան վերջում ֆիքսելով, բայց մենք այնտեղ խնդիր չունենք, մենք այդ պահանջը չենք դնում։ Հիմա ես ես պարզագույն հարց եմ տալիս, էլ այդ անդրադարձի իմաստը ո՞րն էր, այսինքն թե բովանդակային իմաստով իմաստը ո՞րն էր, թե այդքան ժամանակ հետո իմաստը ո՞րն էր։ Իմաստն այն է, պարոն Մեքայ, որ մենք նույնպես կարող ենք այս հարցը բարձրացնել եւ արհեստական ձգձգման գնալ, բայց ունենք քաղաքական կամք, ասում ենք, որ կա այդ խնդիրը, բայց քանի որ կա կետ ըստ որի սահմանադրության որևիցե կետ չի կարող խանգարել միջպետական համաձայնագրին, որը նույնպես ֆիքսված է իբրև կետ այդ խաղաղության համաձայնագիրը, ուսի դրա մասին չենք էլ խոսում։ Ուղղակի ասում ենք, թե դուք հայելային նման բան եք ասում, մենք էլ կարող ենք ասել։ Դուք հիմա տալիս եք մեկնաբանություն, էլի որերորդ անգամ իրենցից ավելի լավ, իրենց արածի, հա, բայց այդտեղ կա մի իրական հանգամանք, տեսեք։ Ես փորձեմ ձեր նախորդ հարցի հետ կապել, հա։ Ես լավապես եմ։ Չէ, չէ, լավա, դա լավա, իրականում, բայց ես փորձեմ ձեր նախորդ հարցի հետ կապեմ, որովհետև դուք շատ լավ ձևակերպեցիք, որ ցույց տալ միջազգային հանրությանը, որ մենք անգամ սրան պատրաստ ենք խաղաղության համար, այդտեղ ոչնչ չի լինի եւ մեր սահմանադրական դատան էս այդ։ Ուրեմն որևէ բան միջազգային հանրությանը ցույց տալու խնդիրը հասունացրել է նույն իշխանություն։ Ես ձեզ պատահական չասեցի, տեսեք, բավական ժամանակ Ադրբեջանը դնում է այդ նախապայմանը, չունի պատասխան, իսկ ինչ է նշանակում այդ բավական ժամանակը։ Ինքը ինքնանպատակ ժամանակի միավոր չի։ Այդ ողջ ընթացքում Ադրբեջանը ողջ միջազգային հանրությանը մարսեցնում է, որ խաղաղության պայմանագրի համար կա խոչընդոտ։ Իդեմս Հայաստանի սահմանադրության չունենալով սիմետրիկը, որտեղ լուրա այս կողմից իշխանությունը։ Այսինքն այդ լրությունը տևում է այնքան, մինչև Ադրբեջանը դա այն կարգի է մարսեցնում, որ դուք հիմա հանգիստ խղճով կարողանում եք ասել, բախր միջազգային հանրության ուղերձ էր պետք տալ, որ դա էլ խոչընդոտ չի։ Այսինքն պատկերացեցիք, ինչ կարգի է, պատկերացեցիք, ինչ կարգի է մարսեցրած սիմետրիկը չունենալով։ Պարզ։ Հիմա հետևաբար ստեղից գարցենք երկրորդ հարցին, ուզեմ կրկնում։ Այսինքն հարցը կանում է հետևյալում։ Այս իշխանությունը գնում է նախապայմանը բավարարել։ Շատ պարզ, շատ հստակ եւ շատ միանշանակ։ Ուրեմն գնում է այդ նախապայմանը բավարարելու, չեն բացառում, որ երկփուլ, որովհետեւ մենք դրա օրինակն ենք ունեցել։ Այսինքն բավարարելու կարելի ծամացում փոխելու, այո, այսինքն Ադրբեջանի պահանջի ներքո, այսինքն այդ ծամանացումը փոխելու համար, տեսեք, հիմա ծամանադրական դատարանի այս տիպի ձեռագրի պարագայը պարզա չէ, որ հիմա ինչ-որ նոր բան մտնի ծամանադրական դատարան, դա կլինի խաղաղության պայմանագրի նախագիծ կամ պայմանագիր, դա կլինի, ինչպես Ադրբեջանը նույնպես ասում է դրա մասին, եկեք ուրեմն սկզբունքներ ստորագրենք, հետո կանդրադառնանք խաղաղության պայմանագրին, դա կլինի սկզբունքներ։ Ծամանադրական դատարանը այս անգամ հղվելու է իր այս երեք հրապարակած որոշման վրա, այսինքն նույն պատճառաբանության ներքո։ Հիմա ես պարզ հարց եմ ուզում տալ, ինչ ստացվեց դրա արդյունքում։ Դրա արդյունքում ստացվեց, որ օրինակ, հա, ժամանակաշահում էս իշխանությունը որոշակիորեն, բայց արդյոք նույն սահմանադրությունը փոխելու խնդիրը չի դնելու Ադրբեջանի պահանջների ներքո։ Բերեմ օրինակը դրա՝ Տավուշ։ Ուրեմն 20 թվական նոյեմբերի 9-ը հերոսացողներ, որ այդ նոյեմբերի 9-ի տխրահարչակ հայտարարության մեջ նախագծում կար Տավուշի տարածքներին վերաբերող հատվածները, բայց իրանք հերոսաբար հանել են վերջի վարկյանին, այնտեղ մեկը ասում էր ես եմ հանել, մեկը ասում էր ես եմ հանել եւ այլ եւ այլ։ Նարեկ ջան, ուր են այդ տարածքները մի քանի տարվա տարբերությամբ։ Ադրբեջանական դրոշ։ Ահա, հիմա Ադրբեջանի սահմանադրություն փոխելու պահանջը, իդեպ, շատ կարևոր էլեմենտ։ Իսկ ով է ասել, երթվել, խոստացել, որ Ադրբեջանը ցանրահայտում փոխելու պահանջը դնում է միայն ի նկատի ունենալով անկախության հռչակագրի հետ կապված էլեմենտը։ Ո՞վ ասել այդպես բան։ Միաթել է Ադրբեջանի ջեվից բռնածված մինչև ջե, դե հիմա եկեք միան sense էքսկուրս անենք շատ կարճ ու փոքր, հա։ Ադրբեջանի նախապայմանները գնալով շատանում են։ Ամեն մեկը կատարելուց հետո նորը գալիս է։ Լսել ենք մենք այսպիսի հարցի վերաբերյալ, չակերտավոր ասած, արևմտյան Ադրբեջան եւ մեծ վերադարձ։ Լսում ենք ամեն օր։ Լսում ենք ամեն օր։ Հիմա ո՞րն է խնդիրը։ Ասենք այժմ նախագահը այն է, օտանի ղեկավարը, այն քիչ առաջ մեր եթեր մտնելուց առաջ, իսկ մենք ցերեկվա ժամին ենք զանգում են հաղորդումը, ասած, որ եթե Ադրբեջանը գնա պատմական հայրենիքի տեսիլքի հետևից, կարող է այնպես ստացվի, որ հանգարց վերադառնան Ալթայ։
Հիմա ես ուրեմն նայեք, հիմա դա ես դի մեկնաբանեմ։ Չէ, ես այդպես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն, հիմա հարց։ Լսում ենք վերադարձի հետ կապված խնդիրը ու լսում ենք անընդհատ։ Լսել ենք ընդամենը երևս 1-2 օր առաջ, երբ այդ վերադարձի հետ կապված էլեմենտը լրիվ այլ կերպ ձևակերպվեց, անգամ դրվեց համադրության հետ մեջ Ղարաբաղի հետ եւ Ղարաբաղ վերադարձի հետ կապված եւ այլ եւ այլ։ Ուրեմն լսել ենք մինչ այդ ժամանակային կտրվածքով, որ հերիք չի պետք դինի այդ վերադարձը, դինի նաեւ այդ վերադարձողների անվտանգության ապահովում։ Դե այն է, այդ առույթը։ Լսել ենք, որ օրենսդրությունը պիտի դրան համապատասխանի։ Լսել ենք։ Հիմա ես ձեզ եղել եմ մի քանի անգամ։ Այսինքն հիմա ստերից առաջանում է պարզագույն հարց։ Սա ֆիքսում ենք։ Կա նախապայմանը զարգանում է, նորից մարսեցվում է, արդեն տարիների կտրվածքով, ոչ թե ամիսների։ Հակադրության համարժեքը տեսել եք։ Հայերի վերադարձ Բաքու, Գյանջա, Սումգայիթ, Գանձակ, Գանձակ, ոչ թե Գյանջա, Սումգայիթ եւ այլը եւ այլը։ Դաշտային Արցախ, արդեն իսկ Լեռնային Ղարաբաղ, հա ասենք, չեք լսում, չէ՞ սենց բաներ, չեք լսում։ Այդ ամբողջ ժամանակը աշխատում է Ադրբեջանի համար, ուզածը մարսեցնելու, դրա ներքո քայլը կատարելու, ուզածը մարսեցնելու, քայլը կատարելու։ Նույն իրավիճակը ունենք կապված այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ։ Որևէ պարագայում դուք տեսակ Ադրբեջանի կողմից հետ քաշել է այդ խնդրի, դուք տեսակ դա օրակարգից դուրս գալը։ Ես տեսա հետևյալը, որ ասացին, որ չենք համակցում խաղաղության պայմանագրի հետ, պարոն Բեկյան։ Դա տեսա։ Օքեյ։ Չհամակցել է նշանակում օրակարգից հարցի հանել։ Ամենօրյա կտրվածքով Թուրքիան իր կողմից, Ադրբեջանի իր կողմից սրան անդրադառնում է, ասում է, ձեռևս 1919 թվականին։ Օքեյ, բայց այդ հարցը օրակարգում չի հասել այն իրավիճակի, որ դա լինի թելադրվող, միակողմանիորեն թելադրվող, դա լինի նախապայման եւ գումարած դրան, դա փոխկապակցվի ադրբեջանցիների մեծ վերադարձ կոչվածի հետ։ Այսինքն այստեղ բավականին նորություններ կան։ Մի բան եք ասում, ես նոր բան կարդացի Մեդաջևի հայտարարության մեջ, ասում էր դեմիլիտարիզացիա Հայաստանի։ Սա ինչ է նշանակում։ Ադրբեջանը բան եմ ասում, նա ջան, ամեն կատարած պահանջը վերում է նոր պահանջ։ Այսինքն սա շատ պարզ ժամաբանական գիծ է, մարդիկ կլեն ասեն ոչ ժամաբանական, ճաշակի հարց է, որը Ադրբեջանը մղում է ամենօրյա կտրվածքով։ Այսինքն դու հարկադրում ես, նա կատարում է, պիտի գա ստորագրման, դու միջի ստորագրման գալը նորը դնում ես, նա կատարում է, դու նորը դնում ես, նա կատարում է։ Եվ ոնց ստորագրել, եթե իր ավուզածները այսպես կամած-կամած իրականացնում են։ Որևէ կերպ, ուրեմն ցույց է տվել, թողենք, հա, հայտարարությունները միջազգային հանրության համար արվող։ Բաքու որևէ կերպ ցույց է տվել, որ ինքը ինչ-որ ստորագրության հետ կապված մեծ ցանկություն ունի կամ շտապում է դա անել։ Ուրեմն տեսեք, մենք անդրադարձանք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի, Գերագույն ասամբլեայի ուրեմն ելույթին, չէ՞։ Անդրադարձ մի հատ էլեմենտ էլա նոր հայտնվել կամ նոր գաղտնազերծվում։ Ուրեմն Միացյալ Հանձնաժողովի ստեղծում հայ-ադրբեջանական, որը կվերահսկի խաղաղության պայմանագրի իրականացման ընթացքը։ Նաեւ պատկերացնեք էս ինչա։ Ես կամած-կամած փորձում զուգահեռներ անցկացնել երկրորդ համաշխարհային պատերազմի շրջանի գերմանական հաղթական հատվածի հետ, այսպես ասեմ։ Պատկերացնում եք սա ինչ է։ Եսա իդեպ, սա մի հատ փորձեք, իդեպ մի հատ սա փորձեք պատկերացնել, տեսեք, ստեղ էլ կա մեջ շփոթի տեղ, որովհետև մարդը, չգիտեմ, շվեդը, մեծ հարգանքով շվեդների նկատմամբ, երբ որ սա կարթա խնդիրներից տեղակ չեղող որից է անձնավորվում, այսինքն ոչ թե տարածաշրջանի խնդիրներից, այլ իրական իրավիճակից, սրանք տարբեր բաներ են։ Ինչի եմ թե տարբերակումը տալիս, հա, որովհետև ցանկացած երրորդ մեկը սա որ կարթում է, ասում է, հա, բայց խնդիրը ո՞րն է, ասում է, ինքը բանա, չէ՞, սիմետրիկ process է, այսինքն նա նրա մոտ, ո՞րն է հարցը, էլի։ Հա, բայց թղթի վրա դուք հիմա իրականության մեջ որևէ բան ունեք նա նրա մոտ։ Թե դուք ունեք միակողմանի հարկադրանք անընդհատ սենց այն նատարան գնացող հարցարհարց իր ուզածը լուծող։ Իսկ դուք պատկերացնում եք այս իրականության պարագայում այդ կետը կամ այդ հանձնաժողովը ինչա նշանակում։ Ես ձեզ բերեմ պարզ օրինակ ինչա նշանակում։ Օրենսդրության օրինակ փոփոխությունների պահանջ եւ այնպիսի փոփոխություններ, որի արդյունքում մեր զրույցը կդիտվի խանգարող հայ-ադրբեջանական խաղաղությանը։ Օրինակ, Պոլնայի բիզակավորը չունի կապիտուլացիա։ Այո։ Եվ հիմա ՍԴ-ն դրա մեջ 3 իր լումաններ դրեց։
Այսինքն դրեց Հայաստանի կապիտուլյացիան։ Բնականաբար, այսինքն մենք ոչ թե այդ խնդիր ունենք, որ կար անակնկալ, չկար անակնկալ, որովհետև ես ձեզ պարզ ասում եմ, ձեռագիրը տեսանելի է։ Հարցը դուրս է բերվում հանրություն, սեփական հանրություն, էլ թողենք միջազգայինը։ Այդ հարցը կամաց մարսեցման գործընթացը ունենու։ Չի հանդիպում այն կարգի դիմադրության, որը կսպառնա աթոռին, հա, դրանից հետո մտնում է դրա իրականացման փուլ, հնարավորինս իր համար պատեհ պահի։ Հիմա քանի գծի վրա ես այդ օրինակը ձեզ բերեմ, այսինքն մի հարցում չի դա, երկու հարցում չի, հինգ հարցում չի, այսինքն այս նույն ձեռագիրը անընդհատ պտտվում է տակը, անընդհատ նոր կորուստը հետը տանելով, պտտվում է նոր կորուստը հետը տանելով, հիմա արդեն հասել են իրավականին ֆունդամենտալ ձևերով, այսինքն տեսեք, մենք առիթ ունեցել ենք այսպես արտահայտության, ուրեմն քայքայել անցյալը, քայքայել ներկան, հիմա ոչ միայն հիմա այսօր, բավական ժամանակ արդեն, բավականին լուրջ տեմպով լծված ելնելով քայքայելու ապագան, բոլոր հնարավորությունների, բոլոր իրավունքների պաշտպանության գործիքակազմը ջախջախելու ընդհանրապես, այս է երեկվա ՍԴ-ն, ոչ անակնկալ, այս է գործընթացը, որը գնում է, որպես այդպիսին, ես ձեզ բերեցի պարզագույն հանձնաժողովների օրինակը։ Հիմա նայեք, երկու բացահայտում, իդեպ եթե ձեզ ասեմ, շատ քիչ մարդ է դրան ուշադրություն դարձրել, Մայքի այդ Վանի գլխավոր ասամբլեայի ելույթում, այդ հանձնաժողովների կտորին, հա, ուրեմն մինչև այդ ավելի ունիկալ, ես էլ հիմա նորեմ անդրադառնում, Նարեկ ջան, որ հետո այդ հատվածը վերընթերնեք, կտեսնեք, ուրեմն ինքը, ուրեմն ինչ-որ ձևով տեղավորած է ստորակետներով թվարկման մեջ, ինչի շուրջ արդեն կա համաձայնություն, և որևէ կերպ չի առանձնացված, շեշտադրված, բայց ինքը նոր է, որովհետև սրա մասին ընդհանրապես ոչ մի ձևով մինչև այդ անհայտացում տեղի չի ունեցել, հա, բայց մինչև այդ ավելի ունիկալ բան ունեցանք, ինչ ասեմ ձեզ, ուրեմն այն, որ առաջի անգամ տենց լայնակի խորը անդրադարձավ Ադրբեջանի սահմանադրության ներքո մեր հանդեպ տարածքային նկատումներին, մնայք, ուրեմն եթե մեզ չվերաբերեր, մեր այսօրվան ու ապագային չվերաբերեր, անգամ ծիծաղելի է, ուրեմն այդ թեմային չես անդրադարձել, Ադրբեջան իր հաղթարշավը տարել է, հիմա որոշել ես այդ թեմային անդրադառնաս, բայց այդ թեմային անդրադառնում ես ինչ մանրակրկիտությամբ, սկսում ես բարձրաձայնել քարտեզ, որ մարզում Ադրբեջանը ինչա ուզում, ուշադիր, որ մարզում Ադրբեջանը ինչա ուզում, այդ բոլոր մանրամասներով այդ ամբողջ ասելուց հետո ասում ես մենք Ադրբեջանի առաջ, բայց որևէ խնդիր չենք դնում, ոչ մի պայման չենք դնում այս հարցում, հիմա ինչ ասա, ի՞նչ մեսիջ տվիր հանրությանը, սկսի այդ մեր հանրությանը, մեր Նարեկ ջան, մեր, որ հանրությունը սկսի այդ տարածքների մեջ տարբերակումներ իր գլխում ունենալ, ես այնա, որ Ադրբեջանը չի ուզում, հա, ի՞նչ խնդիր է իր լուծում, պարզ հարց եմ տալիս, ի՞նչ խնդիր է իր լուծում դու անելով, հա, Սելավի, նմանություն երևում է 20 թվականի սեպտեմբերի 27-ի ելույթի հետ, մեզ գարիս են ցեղասպանելու, եկեք պայմանավորվենք, ինչ էլ կատարվի, մենք մեզ պարտված չենք համարելու, կոդա, ի սկզբանե դրած, պարտության կոդա, եթե դու պետություն ես քո զինված ուժերով, մեզ գարիս են ցեղասպանելու, ո՞րն է, կամ ի՞նչ է նշանակում երկրի ղեկավարի կողմից պատերազմի առաջի օրը հայտարարություն, եկեք պայմանավորվենք, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, ես ինչ է, մասին պատմեմ, շատ ենք խոսել, չէ, նման է, դրա համար համադրություն, հասկացա, եկեք հիմա փակելով Փաշինյանի հայտարարությունների էջը, խոսենք վաղվա մասին, վաղը սպասվում է հանրահավաք, տեսեք, ես պիտի հիմա փորձեմ քննադատական դիրքերից հանդես գալ, դուք էլ լինելով մարդ, որ աջակցում եք սոպազան շարժմանը, երևի թե պիտի փորձեք բանալ, այն որ այս ամեն ինչը պետք էր 5 օրում, 6 օրում, 7 օրում փակելու էին, սրբազան ասպրե ժամանակ չունեմ, հա, ընկնելու փողոցներով արագ հարցը փակելու ենք, սրա մասին շատ է խոսվել, վաղը շատ շատերը ասում են, որ Բագրատ արքեպիսկոպոսը ունենալու է պայմանական մի կրակոցի հնարավորություն, այսինքն վաղը ինքը պիտի ներկայացնի մի այնպիսի գործողությունների ծրագիր, որ մարդիկ ուզենան գան և շարունակեն մասնակցելը, հարցս հետևյալն է, իսկապես ընդդիմությունը վերջապես այս տարիներից հետո կարողանալու է ներկայացնել մի ծրագիր, որը իրատեսական է,
եւ որը միավորող նշանակություն ունի։ Գտակ եւ եթե ժամանակ ունենում ա, ես այստեղ պիտի փորձեմ մի փոքր փակագծեր բացել, որովհետեւ կարծում եմ դա երբ բոլորիս է պետք, էլի, իմ կարծիքով չի։ Ուրեմն տեսեք, երկրում իշխանության եւ իշխանության հակառակորդների, տեսեք, ես դեռ անգամ չեմ ուզում ընդդիմություն բառը օգտագործել, ինչի՞։ Որովհետեւ մենք սովորական դասական տերմինաբանությամբ իշխանություն ընդդիմություն, հա, ցանկացած երկրի պարագայում ունենք, դա նորմալ ներքաղաքական պայքարի ընթացք է, ամեն անգամ ընտրությունից ընտրություն որոշող արդյունքը ու մոտը ավելի լավը, հա։ Հիմա այստեղ մի անգամից կա դասական անգլոսաքսական, այո, եթե դասական ալգորիթմի մասին ենք խոսում, հիմա Հայաստանում մենք այդ դասական ալգորիթմի հետ այսօր որևէ կերպ գործ ունենք, ես կարծում եմ ու վստահ եմ, որ ոչ։ Այսինքն, սա վաղուց արդեն պայքար չի իշխանության եւ ընդդիմության, սա ներքաղաքական պայքար չի այս կամ այն քաղաքական ուժերի միջև, հա, սրա ներքո բավականին լուրջ եւ հիմնավոր նստած է ազգային ազատագրական պայքարի էլեմենտ, որտեղ նրանում իջում գտնվում ենք, հա, չէ, ես ինչի եմ սրանից սկսում, հիմա տեսեք, այս պարագայում կամ միած շատ հետաքրքիր տարբերակում մնացած որոշ տեղից, տեսեք, օրինակ որևէ X երկրում, ենթադրենք, այսօր ամերիկան նախընտրական պրոցեսում է, հա, դիմության եւ ընդդիմության, ուրեմն բանավեճի հիմնական թեմաները, դա տեսեք ինչի են վերաբերում, ես ամերիկայի օրինակը վերում եմ խորին հարգանքով, ցանկացած երկրի նկատմամբ, բայց ես ուզում եմ դա պարզ դառնա, հասկանալի դառնա, օրինակ, հարկային քաղաքականությունը ես տեսնում եմ ուրիշ կերպ, դուք տեսնում եք ուրիշ կերպ, սոցիալական քաղաքականությունը ես տեսնում եմ ուրիշ կերպ, դուք տեսնում եք ուրիշ կերպ։ Պարոն Բեկյան, չէ, ուրիշ բան եմ ասում։ Ես լավ ակնկեր, ինքը ես Հայաստանի խորհրդարանի ընդդիմության որոշ ներկայացուցիչների ելույթները որ լսում եմ, ես տեսնում ձեր ասած բոլոր հարցերն ու պատասխանները, անաստաբուժություն։ Ես դեմ չեմ, տեսնում եք, կարող անգամ տեսնելուց նյարդայնանում եք, հիմա դրա մասին չի խոսքս։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել, հա։ Տեսեք, երբ որ պայքարի կամ տարաձայնության առարկան կյանքի ոլորտներ են, որտեղ շատ բար շատ հստակ, հա, այն մեկը կարա իր ծրագիրը ներկայացնի հանրությանը, այն մեկը կարա իր ծրագիրը ներկայացնի հանրությանը, Հայաստանում կա այսօր շատ սպեցիֆիկ իրավիճակ, խնդիրը վերաբերվում է անվտանգության, առաջի հերթին խնդիրը վերաբերվում է անվտանգությանը, գոյությանը, արտաքին էլեմենտին, հա, ընդունում եք թե չեք ընդունում։ Հիմա ստեղից գալիս է երկրորդ պարադոքսալ խնդիրը, դուք ձեզ պատկերացնում եք որևէ երկրի կամ օրինակ Հայաստանի պարագայում, որ կարելի է հանրայնացնել անվտանգային կոնցեպտը իր բոլոր դետալներով, դուք տենց բան որևէ տեղ տեսել եք, հետևաբար նայեք, երբ որ մեր հանրության մեր շատ սիրելի մեր հայրենակիցներ, մեր քույրեր ու եղբայրներ, հա, այդ ակնկալիքը ունեն դետալիզացված ծրագրի, որտեղ խնդիրը տարաձայնության, ինչքան էլ ուրիշ ոլորտներում լինեն, ինչ է լսում եք խորհրդարանում ընդդիմության կողմից, հա, բայց կա մեր գոյության խնդիր, այս պարագայում հնարավոր է հրապարակել ծրագիր, բաց ոչ թե չի ասում, որ եկեք որպեսի վաղը, օրինակ պայմանական բագրատարկ եպիսկոպոսը կամ որևիցե այլ բեմի ներկայացուցիչ ենի ու հայտարարի, որ օրինակ եթե մենք հասնում ենք Փաշինյանի իշխանությանը, ապա պայմանական, չգիտեմ, ամիջապես սկսում ենք հարաբերությունները սրա հետ, նրա հետ, նրա հետ, ռազմական շփվանգից է տեղափոխվում, այսքան զորք, այսքան զենք ունենք, սրա մասին չի խոսքը, պարոն Մեքենա։ Չէ, չէ, այսքան ակնկալիքի սա չկա։ Ես ուզում եմ հարցս հետևյալ կերպ ձևակերպեմ, որ ինչպիսին պետք է լինի Հայաստանի առաջին 7 օրը, եթե ձեր մոտ ստացվի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, մարդիկ դա են ուզում տեսնել, հասկանում եք, մարդիկ վախենում են անորոշությունից շատ դեպքերում։ Առաջին 7 օրը յուրաքանչյուր 24 ժամյա կտրվածքով պիտի լինի բանակցություն։ Ում է։ Առաջի հերթին արտաքին գործընկերների հետ։ Արտաքին գործընկերների հետ ըստ համապատասխան հերթականության։ Հիմա պետք է բացել, խոսել այդ բանակցությունների օրակարգը ո՞րն է ալնելու։ Շատ բարս հստակ ձեզ ասեմ, հա, ուրեմն Հայաստանի սուվերենության եւ տարածքային ամբողջականության պաշտպանությունը, Հայաստանի իրական անվտանգային օրակարգը, դրանից բխող բոլորեն նյուանսներով, բոլորեն հիմնական օրակարգերով, որոնք կան, եւ ես կարծում եմ, որ ստեղ իրոք եմ ձեզ ասում, ես պատահական չասեցի իրավիճակը պարադոքսալ է, ստեղ անհասկանալի ոչինչ չկա, այսօր մեր երկիրը անտերի վիճակում է, կներեք այսպիսի բառ եմ օգտագործում, այսինքն երկիրը պետք է ունենա իշխանություն
Կապ չունի, անձիկ թողեք։ Երկիրը պետք է ունենա իշխանություն, որը իր երկրի համար ունակա բանակցել։ Եվ ունի կամք բանակցելու։ Բանակցել ոչ թե տակի աթոռի համար եւ նրա երկարաժամկետության, այլ երկրի գոյության։ Մենք այսօր հասած ենք այդ վիճակին, նայեք ջան, ու սրա մեջ ինչ որ պլան բացել է, նույնց եմ կրկնում, էլի։ Մի քիչ աբսուրդային է։ Բանը խնդրի չի, բա մեկ այն, ախը տեսեք, էլի, խոսքերս թող չնկալվի որպես չէ, մենք խոսում ենք, խոսում ենք, որ նայ մեզ հասկանա։ Բայց այնուամենայնիվ, տեսեք, խոսքերը պետք է լինեն ոչ միայն ականջահաճո, այլ նաև քաղաքական։ Քաղաքական, որը ենթադրում է նաև լուծումների պարունակություն։ Չեմ ասում ամբողջական, բայց գոնե կոնտուրներով իր։ Երբ որ մենք չենք ունենում այդ լուծումների ներկայացումը կամ հստակ ծրագիրը կամ ռազմավարական պլան ու ամեն ինչ վերածվում է Նիկոլ Դավաճյան ճակերտավոր եզրույթի, այստեղ շատ մարդիկ ասում են ներողություն, ես գնացի տուն։ Չի, դա նորմալ չի, բայց եկեք էլ, հա, ուրեմն լինենք ազնիվ եւ լինենք անկեղծ։ Սրբազանի կողմից շատ նորմալ բովանդակությունը տված է հիմնարար գծերից յուրաքանչյուրի մասով։ Ու տված է մի քանի անգամով։ Ամենավերջի դրա ավելի խտացվածը մենք ունեցել ենք մարզահամերգային համարիրում տեղի ունեցած միջոցառման իր հիմնական ելույթի ներքո։ Այդ ելույթը տպագրված է, կա դրա մեջ այդ բովանդակային թեզերն ու էլեմենտները շատ հստակ ամրագրած են, այսինքն վաղուց այնպես չի, որ դա ինչ որ ուղղակի Նիկոլ Դավաճյան բանի, հա, այդ չգիտեմ, եզրույթի ներքոյա եւ այլ եւ այլ։ Հետեւաբար ես ձեզ ասեմ, ուրեմն մեր լսողներից, մեր նայողներից շատ շատերը, շատ շատերը, բոլորը, հա, ով ցանկություն ունի, դա հասանելի է որպես բովանդակություն, կարելի է բացել, դա կարդալ, ծանոթանալ եւ համոզվել, որ արվող աղմուկը բովանդակություն չլինելու եւ իրականությունը, հա, իրայից ահավոր տարբեր է։ Ստեղ կա երկրորդ էլեմենտ, այդ երկրորդ էլեմենտները երկու նախադասությամբ։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք պլանի մասին, մարդկանց մոտ այդ պլանի հետ կապված ես կբաժանեի 3 խմբի, հա։ Գործողությունների պլանի մասինը մեկը խոսում դա այսուտ թե հերացման առումով, երկրորդ հերացումից ո՞ ինչ ա լինելու եւ այդպես։ Դից էլ ուզում ասեմ, արիք ջան, մի մասը ասում ա, որն ա պլանը հերացման, մի մասը ասում ա, որն ա պլանը հետոյի, մի մասը ասում ա, որն ա պլանը հերացման եւ որն ա պլանը հետոյի։ Այսինքն 3 տարբեր բան ա գալիս։ Հիմա հետոյի պլանի հետ կապված ինչը հնարավոր ա փակագծերը բացել ոչ լավ օրվանից, որովհետեւ եթե մենք լավ օրի լինեինք, շատ ավելի փակագծեր կարելի էր բացել։ Այո, հետեւաբար կարելի է այդ բովանդակության ծանոթանալ, դա կա։ Հիմա ինչ վերաբերվում ա պլանին այդ ընթացքի, նայեք ջան, ուզում եմ մի հատ աննորմալ հարց ձևակերպեմ, էլի։ Դուք ձեզ պատկերացնում եք ընթացքի հրապարակված պլան, որը հետո հնարավոր է կյանքի կոչել։ Չէ, բայց ինչպես մեծ ընկույտ Իսահակյաններ ասում, տարապանքը փորձ ունի։ Այս տարիների ընթացքում միշտ ասել են, որ այ այնտեղ կա մի հատ պլան, որ տեսեք ինչ անել, վերջովորի չի։ Հասկանում եմ, բայց ուզում եմ ըտեղել անկեղծել, էլի մի հատ եկեք իրար հետ ուղղակի էլի պատկերացնենք։ Հա, պլան, որը օրինակ, հա, ենթադրենք, վաղը հանրահավաքն այսօր տպագրվում է մի հատ պլան իշխանության փոփոխության եւ դրա քայլերի։ Եվ դա չէ, դե ես ուզում եմ, որ մեր ակնկալիքները մի քիչ իրականության հետ էլ համահուշ լինեն, էլի։ Իրականության մեջ։ Համաձայն եմ, բայց հիմա մարդիկ կասեն, որ մենք էլ ուզում ենք, որպեսզի գանք հրապարակ, լսենք մի գործողությունների ծրագիր, գոնե հենց հրապարակից, որը կամ նորություն է, կամ իրատեսական է, չասեն գնացեք տներով առավոտը ժամը 8-ի փողոց փակեք, էլի 20 հարաբերական 15 դաշնակցական փողոց փակեն ու հայտնում են ոստիկանությունը։ Հասկացած ես, ուրեմն գործ ունենք ի դեպ, նաև կարող ենք, չէ, բաց խոսել այսքան մասով գոնե, ուրեմն գործ ունենք նաև պատճառը հետևանքային կապի կամ հավի ձվի պատմության հետ։ Դուր չեն գալիս դրամարջինում։ Բնականաբար, ուրեմն ցանկացած այս տիպի իրավիճակում ունիկալ չի Հայաստանը այդ առումով, չնայած գտնվում է հիմա շատ ցավալի իրավիճակում, հա, ցանկացած պարագայում խնդիրը հետևյալն է. դու որքան ունես հանրության աջակցությունը, այդ թվում քանակականն էլ երկու պարամետրով, արեք ջան, աջակցություն ակցիային ընտեղ լինելու, աջակցություն լրացուցիչ ակցիաներին մասնակցություն բերելով, օրինակ գիշեր չքնելով, եթե հարկա, օրեր մնալով, եթե հարկա, այս այլ կամանենք ակտիվ մասնակցություն։ Ուրեմն ինչքան մեծ է այդ աջակցությունը, այնքան ավելի պլանը համապարփակ է, այնքան ավելի արդյունավետությունը միտված։ Ինչքան դրա քանակը փոքր է,
այնքան ավելի մոտենում ենք նրան, ինչի մասին խոսում ենք։ Այսինքն մենք գործ ունենք այդ հավի ձվի պատմության հետ։ Հետևաբար խնդրանքը, հորդորը, ուղերձը մեր բոլոր հայրենակիցներին մի հարցի պատասխանը պետք է տալ։ Մի հարցի։ Ես իրոք ուզում եմ սրանք հեռանան։ Եթե ես ուզում եմ սրանք հեռանան, իմ տեղը այնտեղ է։ Մնացած բոլորը օրը իր հետ կբերի, ընթացքը իր հետ կբերի, ով ինչի վրա նստելա, մշակելա, պատրաստելա եւ այլն կունենա հնարավորություն կյանքի կոչելու։ Պատճառ գտնել չգնալու լավագույն տարբերակը չի, որտեղ տես պատճառ միշտ էլ կլինի, Արիկ ջան։ Ուրիշ բան չլինի, ասենք մենք գանգուր մազերով ղեկավարենք ուզում։ Բաղմեկյան, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ եմ։ Հրավերս ընդունելու, հանրավակից առաջ ժամանակ գտնելու եւ մեր ստուդիա հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Հայաստան լուծական կենտրոնի խորհրդի նախագահ, քաղաքագետ Կարեն Բեկյանը։ Լավ եղեք, շնորհակալ եմ։